Ողջույն, իմ սիրելի ընթերցող, իմ թանկ բարեկամ։ Այսօր եթերում տարվա առաջի եթերն է ի դեպ, իմ Սեգաբուլ, իմ գրական ստեղծագործական հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է, որը, ինչպես գիտեք, եթե դուք իմ մշտական հետևորդներն եք իհարկե, այն նվիրված է իմ ստեղծագործական ողջ տարերքին։ Եւ այսպես ձեր դատին եմ հանձնելու մեկ նոր նորաթուղթ ստեղծագործություն, որը գրվել է օրեր առաջ։ Ինչի մասին է, կյանքի մասին, մարդկանց հարաբերությունների, մարդկային հարաբերությունների մասին է։ Ի դեպ, եղեք օբյեկտիվ, գրանցվեցեք մեր ալիքներին, մեր սոցիալական ցանցերին, այնտեղ ուր կհանդիպեք ինձ, իմ ստեղծագործություններով հանդերձ, ես շատ ուրախ կլինեմ, որ դուք ձեր կիսումներով, ձեր տարածումներով օգնեք, որպեսզի էլ ավելի ընդլայնվի մեր գրական հարթակը։ Եւ այսպես, այս անդունդը չունի հատակ, ամեն պոռնիկ բոզի ծնունդ, ամեն լբիշ լեզու է առել։ Ով որ չունի բարի սերունդ, ելել ու ինձ է փորձում ծաղրել։ Ամեն մի լբիշ, ամեն որոմ, ամեն պոռնիկ լեզու է առել։ Գլացի նա աղի ողորմ, կբաբանձվի նրա հոգին նեղ։ Ամեն պոռնիկ սուրբ է դարձել։ Գրում է հազար ու մի դիմակ, փորձեց անունս սևացնել, չէ, այս անդունդը չունի հատակ։ Ամեն պոռնիկ ու անառակ չի դադարել անվերջ խայթել ինձ, ով չունի չափ ու մակարդակ, իր չափով է փորձում չափել ինձ։ Ու իրոք որ, հարգելի ժողովուրդ, սիրելի ընթերցող, կան, մարդիկ շատ կան, տարբեր մտածելակերպով, տարբեր մակարդակի, որոնք փորձում են անդունդի հատակից էլ ցած քաշեն, բայց չգիտեն, որ ոսկին մնում է ոսկի, ինչքան էլ այն ցեխով թաթախես։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Չմոռանաք գրանցվել, տարածել, կիսվել եւ մեկնաբանություններում գրեցեք, ինչպիսի ստեղծագործություններ, ինչպիսի ինչ ոճի ստեղծագործություններ կուզենայիք, որ ես ձեր համար ընթերցեի, իհարկե իմ ստեղծագործություններից։ Ցտեսություն եւ ամենայն բարին։